Խաղաղության օրակարգի հեղինակը վարչապետ Փաշինյանն է, ամենայն դեպս այդպես է հայտարարված, եւ սա իշխող քաղաքական ուժի պաշտոնական քաղաքականությունն է։ Հետևաբար օր առաջ շահագրգռված են ապահովագրել եւ իրենց քաղաքական ապագան, եւ այդ համատեքստում նաեւ Հայաստանի սահմանների վերականգնումն ու անձեռնմխելիությունը, ուստի փորձում են արագացնել գործընթացը գոնե իրենց կողմից կատարված արագ քայլերով։ Դա մեր մասով, իսկ Բաքվի վարքագիծը ինչ է։ Բաքուն հանգիստ կարող է ժամանակ ձգել, հանգիստ կարող է նոր պայմաններ առաջադրել եւ այդ պայմանները բոլոր դեպքերում դժվարացնելու են հայկական կառավարող շրջանակների իրենց նպատակին հասնելու ուղին, այսինքն ավելի կբարդանա, նոր նախապայմանները բավարարելու խնդիր կառաջանա, ընդ որում այդ նախապայմանները կարող են կապված էլ չլինել այս քննարկվող պայմանագրի տեքստի հետ, կարող են կողմնակի պայմաններ լինել, որոնք բարդացնեն երկխոսությունը։